Բարի ողջույն, մեր սիրելի ժողովուրդ։ Այսօր ես շատ հետաքրքիր հյուր ունեմ։ Ես միշտ հետաքրքիր մարդկանց եմ հրավիրելու, որին ես սիրում եմ։ Որ չսիրեմ, չեմ կանչի։ Ուզում եմ լինի ակադեմիկ։ Ես պետք է սիրեմ, որտեւ ես միայն իմ անկյունով չեմ սիրում, ես սիրում եմ նրանց, որ ամբողջ ժողովուրդ, համայն հայությունը պետք է սիրի։ Բարի անձնավորություն, որովհետև բարություն ինձ համար առաջնային է։ Մարդ պետք է լինի բարի։ Եթե մարդը եղավ բարի, ինքը կհասկանա ինչ բան է սեր։ Ու իմ ընկեր տղան Սուվարը, բոլոր տղաներն իմ տղաներն են, մինչև երևի 50 տարեկան իմ տղաներն են։ Մեր Սուվարն է, որը յոգան է իրեն, որը ես էլի տեղ եմ տալիս շատ, բավականին լուրջ բաներ կխոսի, որ ձեզ պետք է։ Ու նախ այսօր Վարդավառն է, մի հրաշալի տոն քրիստոնեության, Հիսուսի պայծառակերպության օրն է, որ ես շատ-շատ եմ տեղ տալիս Նոր տարին, եւ տղաս էլ է շատ Նոր տարին սիրում։ Իրա ծննդյան օրը այդքան չէր սիրում, ինչքան Նոր տարին։ Իսկ Վարդավառը դա դիցուհի Աստղիկն է եղել, որը որ վարդաջուր եւ վարդեր է ցողել, տենց է Վարդավառ։ Իսկ ջուրը, գիտեք, ունի հիշողություն, ջուրը ունի մաքրություն, մինչեւ Հիսուսն էլ ա եղել դա, քրիստոնեությունն ա եղել է, տոն ա եղել է, ու որ մարդիկ մի քիչ իրար վրա ջուր են ցանում, մենակ իրար մի կոպտեք էլ այդ ժամանակ, ուրախացեք, ամբողջ հայ ժողովուրդը որտեղ ուզում ա լինի, ցնծում ա այդ օրը, ցնծում։ Այն ինչքան մենք կուտակված բաներ մեր մեջ կա, հուզվում են։ Վարդավառի օրը ինքը դուրս ա գալիս, որտեւ ջուրը մաքրում է ամեն ախտ։ Մարդուն որ ջրից զրկես, ինքը կմահանա։ Ջուրից չես կարա, կում-կում խմեք, որ ըմբոշխեք։ Ու այդ օրը, այսօր ամբողջ հայոց լեռնաշխարհի ջուրը օրհնված է։ Իրոք օրհնված է, որտեղ բոլորը դա են ուզում ու գիտեն։ Հիմա հրապարակում տեսեք ինչքան լավ է, որ մարդիկ ուրախանում են, ահել, ջահել, մի ջղայնացեք, որ վայ, ավտոյից վրա ջուր լցրեց, վայ, վրա ոչինչ, մի անգամ է դա, էս մի օրն է։ Այդ ջուրը որ լցնում եք, ասեք օրհնվես։ Այնքան լավ բան է օրհնություն ասելը։ Այդ տեսեք դուք Զատիկին որ զատվում է, չէ, վարագույրները բացվեց ու զատվեց, որ ոչ մի չար բան չանեն էլ մարդիկ, նույն էլ ջուրն է։ Այդ ջուրերն իրար վրա ցողում ենք, հիշենք դիցուհի Աստղիկին, բացառեք, կարդացեք, հիմա փառք Աստծո ինտերնետ ամեն ինչ գրում է, որ ինքը սիրո օր ա, մաքրության օր ա, ազնվության օր ա, վարդը, սիրո ծաղիկ, սիրո խորհրդանիշ, որ սրանից հետո աշխատեք, եթե դուք տենց մաքրվեցիք, էլ ոչ մի վատ բան չանեք։ Ոչ մի վատ մտքեր, որտեւ Հայաստանը հիմա շատ լավ վիճակի ա գնում, իրոք։ Շատերը չեք հավանի իմ ասած, շատերը չէ, որոշ։ Որոշները չեն ուզում, որ ասեմ, Հայաստանը ճիշտ վիճակով ա գնում, որովհետև ամբողջ աշխարհը ամենաճիշտը հիմա Հայաստանն ա գնում ու ամբողջ աշխարհում, ամբողջ աշխարհը խառնված ա իրար, պատերազմական վիճակները Ռուսաստան, Ուկրաինա դեռ ծայրը չի երևում, ու շատ երկրներ կներգրավեն այդ պատերազմի մեջ, որը լավ չի, որտեղ էլ չկա պատերազմ, այնտեղ կա երկնային աղետներ։ Ու այդ վիճակից ելնելով մարդիկ կիմանան, որ Հայաստանում խաղաղ ու լավ է, հետ կգան։ Եվ հետ կգան, եւ ոչ միայն հայերը էլ հետ կգան։ Իսկ որ ասում են, ես ուզում եմ սա կրկնեմ, չգիտեմ դու ինչքանով գիտես, որտեւ ամեն անգամ ես դա ասում եմ, այդ 300,000 է, ինչքան էր որ ադրբեջանցին գալ, այտենց բան չկա։ Ոչ մի, այդ, եթե եկավ Թուրքիայի կողմից, այդ մեր հայերն են։ Ադրբեջանցիք չեն կարա գան այստեղ ապրեն, որտեւ իրանք մեզանից վախենում են, իրանք գիտեն, որ մենք ուժեղ ենք։ Ու ես Ալիևին հերոս չեմ համարի, Ալիևին էլ հաղթական չեմ համարի։ Եթե Ալիևին են երկրներ իրա կողքը չլիներ, հիմա մենք Բաքու էլ ենք գնացել թեյ խմելու։ Հենց այդ 44-ը։ Ես չեմ ուզում այս ամեն ինչին անդրադառնամ, որտեվ դա արդեն հնի մեջ ա, վերջացավ, կարևոր առաջ գնանք, բարի լինենք հենց Վարդավառի օրով, վարդաջուր, վարդը, բայց հիմա վարդից էլ են առաջվա հոտը չկա, այն անուշ ինչ լավ հոտ էր գալիս։ Սերը կորել է։ Քիմիայով է մշակվում, Լուսիա ջան, վարդերը, սնունդը, մնացածը, դրա համար ինքը կորցրել է իր համը, հոտը, այն առաջվա բուսականությունը չի, հա, այդ Ես հիմա էկո մի բան որ գտնում ես, ուրախանում ես։ Մեկ-մեկ կարող ընդհատեմ, ներող կլինես, որտեվ պահի տակ ես քո պատասխանից ես հարց կհիշեմ։ Մինչև ասեմ կմոռանամ արդեն, դրա համար ես թռուցիկներ ունեմ, գրում եմ միշտ։ Հիմա ուզում եմ դու ներկայացնես յոգան իրանից ինչ ա ներկայացնում, որ դու բարի մարդ ես, որ յոգան մեր ժողովրդին իրոք պետք ա, որտեվ դա մարմնի մաքրության, զուլալության, շնչուղիների, թթվածնի միջոցով մենք մաքրվում ենք։ Այդ որ հա գնա Աստված կօգնի պատ պաչել, քահանայի ձեռու ոտք պաչել, թող պաչողը պաչի, բայց ամեն մարդ իր շնչով է փչել է Տերը, այդ շնչով եկել է այս աշխարհ, մենակ, ոչ ոք մեր ձեռքը չի բռնել, այդ շունչը մեր մեջի, ես շատ եմ կրկնել, փոքրիկ Հիսուսիկն է, որ այնտեղ մեր մեջ է, մենք իրան չպետք է նեղացնենք, այդ թթվածին օդը, որ կա մաքուր, չպետք է նեղացնենք, ու ձեր շնչառական ձեր այդ վարժությունները շատ օգնում ամեն ինչի, ու սա գուշակության հետ է չկապեն, այդ մանտրաները ես շատ-շատ եմ տեղ տալի, որտեղ մանտրաները, գիտեք չէ, ամեն մանտրան պետք է մեծատառ, յուրաքանչյուր աղոթք պետք է գրվի մեծատառով, որտեղ ամեն մի տառը բառ է, չէ, նամախ է, նամախ, հենց թեկուզ օմ, այդ արդեն օմը, արդեն ինքը բառ է, մի բառ չի, այնտեղ օմը, դու դրանք ամենը Ինքը տեզերքի ձայնն է։ Տեզերքի ձայնն է օմը։ Տեզերքի ձայնն է, եթե լսենք, ծառն էլ է մեզ խոսացնում ու խոսում, եթե մենք ծառին գրկենք ու ականջը դնենք, ինքը խոսում է, խշում է, որ ուշադիր լինենք, կլսենք։ Մենք բնությունից չպետք է կտրվենք, եթե մենք բնությունը սիրենք, գնահատենք, տեսնենք, խոսենք, մենք պատասխան անպայման ստանալու ենք։ Իսկ յոգան էլ բնությունն է, ամենաառաջինը թթվածին է, որ դա Տերն է։ Ու այդ հանելուկը էլ եմ ասում, շատ եմ կրկնել, ինչն է մեզ մոտ, որ նայում ենք ու չենք տեսնում, դա քիթն է ու թթվածինը։ Մեզ մոտ է, նայում ենք, բայց չենք տեսնում։ Կապն էլ էդ է։ Նույնն էլ հորանջելը։ Շատ անգամ ասում են, որ աղոթքի եկեղեցում շատերն են հորանջում, այդ դու եթե ունես պատասխանը, դրա տուր, խնդրում եմ, որտեվ այդ հարցերով ինձ դիմում են։ Ես չեմ ասի, որ քահանաներն ասում են, քեզ շշմացնում է, չարը քնացնում է, որ դու չաղոթես։ Ես դա չեմ ասում։ Ես ասում եմ ընդհակառակը, քեզ Աստված շարժում է, որ արթնացի, դու հորանջեցիր, այս, ինքը իմ հետ է։ Ես ավելի շատ պետք է Ազատվում ես դու, Լուսիա ջան, հորանջելով ազատվում ես։ Էներգետիկ համակարգը սկսում է մաքրվել, ազատվել։ Այսինքն հորանջելը իրականում վատ չի։ Չէ, վատ չի։ Վատ չի։ Նույնը կարող է ինչ որ այլ տեսակ ինչ որ վիբրացիաներ ունենա մարդը, ինչ որ քոր սկսվի մարդու մոտ, այսինքն դու դրանով ազատվում ես, նեգատիվը դուրս է գալիս։ Իրականում այս մեր եկեղեցիները որ կան սարքել են, հին նորմալ եկեղեցիների մասին է խոսքը, որը որ ճարտարապետական այնպիսի ձևավորում ունի, այնպիսի տեղում է գտնվում, այնպիսի լուծումներով է արած, որ ուրեմն բուժի մարդուն, հանգստացնի մարդուն, որոշակի հոգևոր պրոցեսները արթնացնի այդ մարդու մոտ։ Այսինքն լույսը ոնց կընկնի այնտեղ, ինչ քարերը, ամեն մի դետալը ոնց դրված կլինի, հա, այդ ամբողջը մարդու հոգեհուզական համակարգը, մարդու ներաշխարհը որոշակի պրոցեսներ ակտիվացնելու, որոշակի ձևով մաքրելու, այդ դրա համար է։ Բայց քարերն էլ են, չէ, շնչում։ Իհարկե։ Քարերն էլ են շնչում, քարերն էլ ունեն լեզու, նրանք էլ են շփվում եւ խոսում, բույսերն էլ են շփվում, եւ այստեղ շատ հետաքրքիր մի այսպիսի արտահայտություն կա, ասում է, երբ որ այդ ծառը կտրող մարդը, հա, մտնում է անտառ, որպեսզի ծառը կտրի, ամբողջ անտառը դողում է վախից։ Այս դիմացի ծառը մյուս ծառներին ասում է՝ եկել է կտրի մեզ։ Բույսերը ապացուցված է, որ իրենք զգում են։ Ես գիտեմ, ես ծառի լեզուն, ինքը թարսի գաղափարն է։ Եվ մարդը ինչի է հիվանդանում, Լուսիա ջան, որովհետև հեռացել է բնությունից։ Յոգան այն մասին է, որ դու նախ մի հատ պետք է ճանաչես քո բնույթը եւ քո բնությունը եւ մոտ լինես քո բնույթին եւ բնությանը։ Դուք շատ ճիշտ ասեցիք, որ մարդը նախ պետք է մարդ լինի, բարի լինի, հա, բարությունը իրականում աստվածային կարողություն է։ Ինչքան բարի է լինում մարդը, այդքան Աստծուն մոտ է, հատկություն է դա աստվածային, եւ մարդը ամենաառաջին չպետք է մոռանա, որ ինքը մարդ է։ Այսինքն մարդկային լինել։ Իսկ այսօրվա դարում մի քիչ որ խառնվել է ամեն բան, ուրեմն այդ ամեն ինչը փորձություն է, բավականին դժվար, բայց ես գիտեմ եւ ես վստահ եմ, որ կան մարդիկ, ովքեր այդ իրենց բարությունը, իրենց անկեղծությունը, իրենց ազնվությունը իրենք չեն կորցնում։ Իրենք դրա համար ասում է, ներող կլինես, չափից դուրս բարությունն էլ հիմարություն է։ Դե այսպեսի լավ խոսք կա, ասում է, ուրեմն պետք է այնքան քաղցր չլինես, որ քեզ կուլ տան, եւ այնքան դառը չլինես, որ քեզ թքեն։ Բա հա 10, 10, 10 ու ոչինչ չստանաս։ Մեր տեզերքը, Լուսիա ջան, օրինակ յոգան ինքը տեզերքի մասին գիտություն է, քո մարմնի մասին գիտություն է, քո շնչառության մասին գիտություն է, ինչպես առողջանաս, ինչպես էվոլյուցիայի ենթարկես քեզ, քո մարմինը, քո առողջությունը եւ քո գիտակցությունը։ Այո, մարդու գիտակցությունը կարող է էվոլյուցիայի ենթարկվել։ Մարդը այսօր չի կառավարում իր մտքերը։ Յոգան քո միտքը հանգստացնելու եւ կառավարելու մասին է։ Մարդը այսօր չի կառավարում իր էմոցիաները։ Յոգան քո էմոցիաները կառավարելու մասին է։ Իսկ այդ կարծիքները, որ կրոնա, աղանդա, սատանիզմա կամ բան, գիտեք, այդ ուրեմն 21-րդ դարում այսօր դե բավականին մենք զարգացել ենք, չէ՞, արդեն մարդկությունը։ Այսինքն դա իրականում մի փոքր գիտությունից հասկացող, զարգացած մարդ է, կամ օրինակ ասենք մի քիչ բան մարդ ինքը կհասկանա, որ հիմարությունը։ Իսկապես յոգան այնպիսի հրաշքներ է գործում մարդու առողջության տեսանկյունից, հոգեբանությունը բուժելու տեսանկյունից, հա, մարդիկ շատ այսօր տրավմաներ ունեն, այսօր շատ խառն է մարդկանց կյանքը, ամեն մեկը իր հոգսով, ամեն մեկը իր պրոբլեմով, ամեն մեկը իր դարդերով, իր ցավերով, ու մեզ ինչ որ մի միջոց է պետք, չէ, գործիք է պետք, որպեսզի մենք կարողանանք դուրս գալ այդ ստրեսի մեջից, վախերի մեջից, անօգնականության, այդ զգացողության մեջից։ Յոգան շատ լավ օգնում է։ Շատ լավ օգնում է։ Ու եթե ես առաջ խոսում էի յոգայի մասին, դե տեսականորեն շատ լավ գիտեմ յոգան, բայց այն ժամանակ գործնականորեն գործնական փորձը քիչ էր։ Իսկ հիմա այնքան գործնական փորձ կա, այնպիսի մենք առաջընթաց ունենք, այնպիսի փորձ ունենք, որ նկատվում է, որ կարող եմ հստակ որ ասել, որ այո, օգնում է, հոգեբանորեն կարգավորում է մարդուն, այո, ֆիզիկապես կարգավորում է մարդուն, ֆիզիկական առողջությունը։ Ամենաառաջինը դա մեր ողնաշարն է, ողնաշարի հետ կապված խնդիրները։ Այո, 33-ը հենց այնպես չի, 33 ողերը, ամեն ինչը 33, 33-ը Քրիստոսի հետ էլ է կապված, եւ դա իրականում միստիկ թիվ է, չէ, 33-ը ու 3-ն էլ ամեն ինչը 3 ու 33։ 33-ը, Լուսիա ջան, ինքը ուրեմն մարդը 33 տարեկանում փորձությունների մեջ է ընկնում։ բավականին տրանսֆորմացնող տարիք է դա։ Բայց այնտեղ Սուվար ջան չի ասում Հիսուսը 33 տարեկան էր, գրում է մոտ 33 էր, կարող լինի 31, 2, հետո երեքները, Սուրբ Երրորդությունը, ամեն ինչը երեքն է, երեք մոգերը, որ եկան, քրմերը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Այդ երեքը շատ կարեւոր է, ինքը լավ թիվ է։ Ինքը 33-ն է, բայց որ 33-ը վերցնես, ես նումերոլոգիա չեմ ուզում այստեղ մեջ գցեմ, մաթեմատիկա եմ ասում, 6-ն է տալիս, չէ՞, 6-ը։ 6-ն էլ մեր ստամոքսն է, այդ կերակրափող եւ ստամոքս։ Ու եթե շուռ ես տալիս, 9-ն է, 9 էլ ուղեղ ու ողնուղեղն է, 6 ու 9, ին, յան։ Աստրոլոգիայի նշանով խեցգետի նշանն է, թարսու շիտակ։ Դաոսական ինյանը, այո։ Հավասարակշռությունը։ Այսինքն ամեն ինչ պետքա գտնվի հավասարակշռության մեջ։ Որ ստամոքսի մեջ ուղեղ մի փնտրեք։ Էս է կարևոր 6-ի գաղափարը, բայց չասեն սատանա թիվը։ Չկա տենց բան, էդ էլ է գրված մարդու թիվը։ Հաշվեք ու գտեք, մեր օրգանիզմներ լիքը վեցեր, ականջներից արդեն վեցերը գնում է։ Սաղն է, չէ՞, ականջը, կերակրափողը կա, այդ երիկամները։ Վեցեր, իները շատ է։ Լուսե ջան, ես ձեզ մի հատ սենց հետաքրքիր բան ասեմ։ Ուրեմն տեսեք, ագրավը ըստ մեր, օրինակ ասենք, այս սովետական մտածելակերպի ինքը վատ բան է, չէ՞, կռացող, ինչ որ ագրավի հետ կապված վատ ասոցիացիաներ կան։ Բայց օրինակ տեսեք, ամերիկյան մուլտֆիլմերի մեջ ագրավը համարվում է շատ խելացի կենդանի, իմաստուն թռչուն, ուսուցիչ է, չէ՞, այդ ամերիկյան մուլտիկների մեջ ագրավը ուսուցիչ է, ուսուցչի դերն է տանում։ Այսինքն սովետը ինչ արել, վերցրել է, հակառակն է բան արել։ Ու այսպեսի շատ բաներ կան մեր իրականության մեջ, որ վերցված է ու փոխած է։ Այսինքն նույն այդ վեցի մեջ որ խորանանք, հնարավոր է ինքը շատ լավ թիվ ստացվի եւ շատ կարեւոր թիվ ստացվի։ Եւ նույնը 13-ի մեջ շատ հետաքրքիր էր, 13-ը աղջիկս 10 ամսի 13-ին է ծնվել, ապրիլի, ու սենց հա մարդիկ կան իրենք դե իմ շրջապատը հիմնականում միստիկներ են, բաներ են։ 4 է, այդ մարմինն է։ Այո, այո, շատ իրականում շատ լավ օր է ծնվել եւ ինքը շատ լավն է ու շատ լավ էլ կարմա կունենա։ Ընկերներ ջան, ժողովուրդ ջան, ուրեմն այս մեր Սուվարը ունի հրաշալի ընտանիք, ունի երկու հրաշալի երեխաներ, որտեվ ինքը բարի է, իր կինն էլ է բարի, որտեվ այս ընտանիքում կա սեր ու ինքը ունի հրաշալի ընտանիք։ Եվ իր աշխատանքը, ես էսպես ասեմ, ուսմունքը, քո աշխատանքը, ինչով որ դու աշխատում ես, չեմ ասում զբաղվում, աշխատում ես ու մարդկանց օգնել, շատ արդյունավետ է լինելու, որտեվ արմատդ քո բարությունը։ Ես դա տեսնում եմ ընտանիքով, բայց ով է ասում ես չար եմ, ոչ ոք չի ասի չար։ Հայլուն նայեք ուշադիր կտեսնեք, դուք չար եք թե ոչ, որտեղ դու որ հայլուն ուշադիր նայում ես, քո դեֆեկտներն ես գտնում ու անմիջապես վազում ես, որ կարգի բերես, բայց դու տենց ես ծնվել։ Այն մարդիկ, ովքեր մարդկանց հետ են աշխատում, ես, դու ու մեր նմանները, քահանաները, պարտադիր, որտեվ իրանք աղոթք են անում առողջության, չարի դեմ, սաղմոսներ են ասում, պետք է շատ բարի լինեն։ Ռուսերեն ասեմ էլի, слишком բարի լինեն քահանաները հատկապես։ Ինչ քահանային ասես, ինքը պետք է լռի։ Ինչպես Հիսուսն էր լռում, ինչը տզ են խաղում, ասում են ով է։ Հիսուսի հետևից խփում են, չէ՞, զինվորական, ասում ասա ով է։ Ես ասում եմ տզ են խաղում, ինքը լուռ էր։ Այդա մենք պետք է լինի բարին։ Դրա համար քո ընտանիք առողջ է։ Ես իմացա, որ դու բալիկ երկրորդ ունեցար, Աստված օրհնի ու պահպանի ընտանիքդ, ու ինքը լավ է լինելու, որտեվ դու լուսավոր մարդ ես։ Ես քեզ չեմ կանչի գովելու։ Ես ուզում եմ ստացվում։ Հա, ճիշտ ասած մի քիչ կարմրեցի։ Բայց պետք է ասեմ, ինչի չասեմ որ։ Ինչի չասեմ։ Դե որ գալիս է ասա Լուսիա ջան, մենք խելոք լսում ենք։ Որ մարդիկ դիմեն քեզ ինչ առումով, որ սա գովազդել չի։ որովհետեւ բարի գործ ես անում։ Ես ուզում եմ մեր ժողովրդի մեջ բարություն մտնի։ Եթե մարդը ինքը բարի է արմատով, իր երեխեքը անպայման առողջ ու լավն են լինում։ Այտենց իմ տղայի ընտանիքն է նաև։ Ես էլ եմ սենց անալիզ եմ անում, արմատից նայում եմ, երեք երեխա ունի ու ես ասեմ դա, երկու աղջիկ մի տղա, հարսիկս մի քիչ մեծ էր արդեն այդ երրորդ երեխայի համար, որ բժիշկներն ասում են կեսարանով ծննդաբեր է, ինքը չհամաձայնվեց, ասեց ոչ, ես ուզում եմ բնական։ Այն երկուսին էլ է բնական բերել, այս տղային էլ բնական բերեց ու շատ առողջ հրաշալ ընտանիք, որտեղ իրանք ամուսիններով սիրում են իրար։ Այո, իրականում այն ընտանիքում, որտեղ որ կա սեր, այդ ընտանիքում երեխաները երջանիկ են։ Լուսավոր են լինում ու երջանիկ։ Մատն էլ փուշ կմտնի, կընկել, մոծակը կծել էր, բանը, իսկ ես մեր հանդիսատեսին մի հատ շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, քանի որ խոսեցինք ընտանիքի մասին։ Դա է թեման։ Ուրեմն հետաքրքիր գաղտնիք, որը որ պետք է իմանան բոլորը։ Ինչպես այնպես անել, որ ընտանիքում հարաբերությունները կարգավորվեն, եթե նույնիսկ կան պրոբլեմներ։ Ուրեմն ես մի հատ այնպես բան եմ ասում, որ ոչ մեկ ոչ մի տեղ չի ասել։ Ասա ինձ հետաքրքիր է շատ, բոլորին հետաքրքիր կլինի։ Կինը սկսում է հարգել իր ամուսնուն։ Առանց պատճառի հարգում է, որ նա տղամարդ է։ Եվ տղամարդը սկսում է հարգել իր կնոջը, ուղղակի զուտ այն բանի համար, որ ինքը կին է։ Իր կնոջ մեջի կնոջը սկսում է հարգել։ Եվ հակառակը։ Հարգի, որ հարգվես։ Հարգանքը քիչ-քիչ ձևավորելու է սեր եւ եթե դու հարգեցիր քո տղամարդուն, կսկսի իր վատ սովորությունները դուրս բերել։ Դա կստիպի նրան, որ այդ որտեվ այդ հարգանքը ինքը ուզելու է էլի։ Եվ հակառակը, դա քիչ-քիչ դանդաղ ձևափոխելու է այդ ընտանիքը, տրանսֆորմացիայի է ենթարկելու, ու այդ մարդիկ սկսել են սիրել իրար, այդ արդեն խաղաղությունը, հոգատարությունը, տղամարդը կդառնա իրական տղամարդ եւ կինը կդառնա իրական կին։ Ուղղակի զուտ մեկ բան՝ հարգանքը։ Մի որոշ ժամանակ, 1 ամիս, 2 ամիս, մի հատ թող փորձեն մարդիկ։ Եվ հետո գրեն մեկնաբանության մեջ, ստացվեց։ Ինձ թվում է պետքա որ ստացվի, այո, որովհետև հարգանքը շատ կարևոր է։ Բայց ասեմ քեզ, հետա տես հարցը արդեն դուրս եկավ, որտեվ իմ հարցերի մեջ դա կա շատ կարևոր երկու հարց ես գրել եմ, ինչ անել, որ ընտանիքում սեր ու խաղաղություն լինի եւ առողջ սերունդ տեղ աճի։ Հիմա ճիշտ է, երիտասարդ տարիքին ընդհանրապես ասում են առանց սիրո ոչ մի ընտանիք, բայց սերը չի, հարգանքն է։ Հիմա ես իմ տարիքին արդեն, հա, եթե հարգում ես, քաշվում ես, ձգվում ես, բայց կան մարդիկ, որ ասում են, ինչ հարգեմ, որ սենց բաներ է անում, որ դու հարգես, ինքը կամաչի, որտեվ ինքը մարդ է։ Կփոխվի։ Կփոխվի, հա, ինքը կամաչի, կգնա այն կողմ, որտեվ զուգարանում սկսում են մարդիկ լավ մտածել, որտեվ այնտեղ 4 պատը, ինքը նստած, այդտեղ գնում է շատ ճիշտ, որ յոգան է դրա համար եմ դա ասում, շատ ճիշտ շնչառական վարժություն զուգարանում, ու քո ուղեղը պայծառանում բացվում է, քո բոլոր եկած ինֆորմացիաները ճիշտ են։ Բայց այնտեղից դուրս եկար, մոռանալու ես դու։ Ուզում ես փորձ ինչ որ մի բան այստեղ միտքիդ դուրս գաս, կմոռանաս, որ հիմա ես պետքա գնամ մի բաժակ ջուր խմեմ զուգանից, որ դուրս գա, մոռանալու ես, որ պետք է ջուր խմես, որտեվ այնտեղ ուղեղը պայծառ է։ Մեկ սա այդ հարգանքը, այո, ճիշտ ես ասում, հարգանքն եղավ սերը ինքնության լինելու, որտեվ երեխաներին չեն դաստիարակում, երեխեքը տեսնովի ու սովորովի է։ Իրանք օրինակ են ծառայում։ Այո։ Օրինակ են չեն անում ու չի կարելի դիտողություն անել, որտեվ ինքն էլ է մարդ, ինքն էլ է վիրավորվում ու քո կամքը պետք չի թելադրել երեխուն, քանի տարեկան լինի, բայց ինքը պետք է իմանա, որ սա իմ պապան է, պապան չի սիրում, որտեղ բոլոր երեխաները, աղջիկ թե տղա, իրանց պապայի վրա վստահ են, որտեղ ասում են, պապանս եկավ մանկապարտեզից, պապաս, պապան թռցնում է իր երեխուն, երեխեն կչկչում է, որտեղ ինքը չի վախենում, որ կընկնի, որտեղ պապան իրան բռնելու է։ Այդ տենց քոքն է, արմատն է այդպեսի։ Այ դա կասես դու հիմա էլի, որ մտնի գլուխները մի քանի։ Եվ ինչ անեն մարդիկ, ինչ մանտրա, ինչ մտածել, ինչպես անեն, որպեսզի այս չարությունը մարդու մեջից դուրս գա, որտեղ ահա որ իրար ուտում են ու չեն մտածում, իրոք չեն մտածում։ Ուղեղը մտածելու համար են, ինը թող հիշեն։ Մի հատ մտածեն էլի, խոսք ասելուց առաջ մի հատ մտածեն, չհարձակվեն անգրագետ, անգրագետ ինչ որ բաներ խոսան, իրանց տնեն։ Ինտելիգենցիան գրագետ մարդիկ այդքան չեն խոսում։ Անգրագիտությունը ահա որ ա դառել։ Հենց իրանք խոսում են ու խառնվում է իրար, ու մեր ժողովրդին դրսի են վատ մարդիկ, ոչ հայերը իհարկե, մեր հայերը թույլ տեղը գիտեն։ Մենք շատ հավատացող ժողովուրդ ենք, մենք ամեն ինչի հավատում ենք, ինչ որ տեղեր դաժե ասում եմ հարիվ։ Միամիտ ժողովուրդ ենք մենք, մի լավ բան ասում են, անմիջապես հավատում են։ Պետք չի հավատալ ոչ մեկին, ամեն մարդ ինքն իրեն պետք է հավատա, որ մեր դու քո ընտանիք օջախը լավ պահեցիր, նրան էլ ա լինելու, նրան էլ ա լինելու, ամբողջ երկիրը, մեր հայոց աշխարհը շատ լավ ա լինելու, որտեղ ազգը ընտանիքով ա ուժեղ միշտ լինում։ Դու դա ասա, ինչ անեն, որ այդ չարությունը դուրս գա ամուսիններով։ Ես օրինակ շատ եմ իմ այցելուներին ասում, նստեք մարդ ու կնիկ իրար հետ զրույց արեք, էլի, մի հատ զրուցեք։ Մեր հայ Խոսելը շատ կարևոր է, Լուսի ջան, հայ ազգը զրուցել չունի, բոլոր հարցերի շուրջ պետք է նստեն խոսեն։ Ես հիմա կլռեմ, դու ասա չարությունը եւ ընտանիքի ամուլ լինելը, որպես այդ երեխեքը այդ ընտանիքում, որտեղ բոլորս ամուր երեխաներ ունենանք, որտեղ երեխաները դա մեր ապագան է։ Այս մեր ժողովրդի, մեր ազգի, մեր պետության ապագան դա մեր երեխաներն են։ Եթե մենք իրենց առողջ օրինակ չլինենք, երեխան ինչ անում, տեսնում է, օրինակներ է տեսնում, ու ինքը այդպես է, ինքն էլ է փորձում այդպես լինել։ Հիմա եթե ինքը վատ օրինակներ է տեսնում, ինքը ոնց պետք է փոխվի, ուրիշը լինի, չէ՞։ Ինքն էլ իր ձևով է վատը լինելու։ Դրա համար ծնողների ամենաառաջնային խնդիրը դա այդ սիրո միջավայրը ստեղծելն է ու լինել օրինակ։ Սիրո միջավայրի մեջ, հարգանքի միջավայրի մեջ ձևավորվել են առողջ երեխաներ։ Առողջ երեխաները առողջ գիտակցություն է գալու։ Առողջ գիտակցությունը բերելու է առողջ ազգ։ Եվ Լուսիա ջան, տեսեք, այդ չարությունը, ագրեսիան, չուզողությունը եւ նմանատիպ բաները ինքը գալիս է ներքևի չակրաների խախտվածությունից։ Իսկ սիրո պակասը գալիս է մեր կրծքավանդակի էներգետիկ կենտրոնի, որը որ այո, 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 մի քիչ վերև, մի քիչ վերև, այո, եւ այստեղ տեսեք, այս կոչվում Անահատ է, դեպ Անահիտ աստվածուհու հետ է կապված նաև։ Ես չգիտեի դա։ Հա, Անահատան, որովհետև հայերն էլ են յոգա ունեցել։ Հա։ Հայերը, որտեղ մենք արիացիներ ենք, չէ՞ եղել։ Բայց ոչ շամաններ։ Արիացիների մոտ է յոգան ուրեմն եղել, պահպանվել, հետո փոխանցվել, հետո գնացել է Հնդկաստան, այնտեղ է պահպանվել։ Բայց դա չի նշանակում, որ հնդիկներինն է։ Ոչ, ավելի շատ հայերինն է, քան թե հնդիկներինն է։ Ուղղակի դա այստեղ չեն պահել, կորցրել են այդ գիտելիքները, այդ գիտությունը, որտեղ ինքը մեզանից շատ բան է սովորել, 500 տարի միասին ենք ապրել, նրանք էլ են ցեղասպանությունից։ Մեր հայերը իրանց բանակում կռվել են մեր դրոշով, առաջ գնացող զինվոր ու հաղթել են հայերը շնորհիվ։ Հիմա ինչ անեն այս մեր ժողովուրդը կամ մարդիկ։ Այդ չարության մասին ասա, սպասի, սպասի, հարց առաջացավ։ Պետք է կարողանալ կատարել շնչառական վարժություններ։ Որ ասում ես չակրաներից է գալիս, չէ՞։ Այո։ Շատ կանայք, կանացիների լուրջ խնդիրներ ունեն։ Այո։ Եվ արգանդի հեռացում։ Այո։ Այդ չբերությունները որ կա, մի հատ երեխա լինում է, էլ չի լինում, էն էլ չգիտեմ ոնց է լինում, ու թողում է, դե այդ էգոն ուժեղ է արդեն, գիտեք, երեխու։ Ինչ անի այդ կինը, ուզում է էլ երեխանա, բայց չի լինում։ Ասում է, ես ամուսնուս սիրում եմ, երեխա եմ ուզում, բայց չի տալի։ Այդ բառացի է սիրում։ Սիրելը տենց չի։ Հետո թզենին հիշենք, որ անպտուղ է։ Երկրորդ չակրայի խնդիր է դա, Լուսե ջան։ Երկրորդ չակրայի խնդիր է, որը որ, տես, մեր չակրաները շատ են իրականում, բայց 7-ը գլխավորներն են։ Հիմա առաջինը պոչուկում է, երկրորդը սեռական օրգանների շուրջը, պորտից 3 մատ ներքև, երրորդը պորտի շուրջը, չորրորդը կրծքավանդակում է, անահատան, ամենակարևոր կենտրոններից է, այստեղ է սկսում սերը։ Չորրորդ, հինգերորդը այստեղ գալիս է արդեն։ Բայց էս բուրգերն է, չէ՞, կոկորդը, երրորդ աչքը եւ գլխագագաթը։ Բուրգերը այդ մերն է վերև ու ներքև։ Այո, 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 եռանկյուն է։ Եռանկյունն են, հա։ Բայց բուրգն է էլի, այդ եգիպտական բուրգերը հենց այնպես չի։ Դե հենց այնպես չի իրականում այնտեղ իհարկե, այնտեղ էլ մարդու մասին, գիտության մասին, տեզերքի մասին այդ ամբողջը։ Հիմա ինչ պետք է արվի, այդտեղ երկրորդ չակրան բլոկավորված է։ Շատերի մոտ, Լուսիա ջան, դա հոգեհուզական համակարգի հետ է կապված։ Այսինքն հոգեսոմատիկա ուղղակի։ Եթե այդ մարդը աշխատի իր հոգեսոմատիկայի հետ, այնտեղի բլոկը հասկանա, ինչն է փակում, ինչն է սեղմում այնտեղ։ Այդ կարա իրանից չլինի, իր ծնողներից լինի, իր տոհմից լինի, շատ խորը արմատներ կարա ունենա։ Նու մի խոսքով, եթե երկու բառով, ապա կոնքի հետ աշխատանք։ Կոնքի հետ աշխատանք։ Եվ նաև իր ու իր ամուսնու հարաբերությունները։ Այս շատ կարևոր է։ Եվ նաև ինչքանով ես դու պատրաստ ու ինչքանով ես դու անվտանգ համարում այս աշխարհը, որ պատրաստ լինի նաև քո օրգանիզմը այս աշխարհ բալիկ, հա, բան անել, բերել։ Ինչքանով է աշխարհը քո համար անվտանգ։ Այդ անվտանգությունը քո օրգանիզմը հասկանում է։ Եվ եթե անվտանգ է, ցանկալի է այս աշխարհը քեզ, դու ցանկանում ես ապրել, դու ունես այդ ուրախությունը, օրգանիզմը ու բնությունը նպաստում է, բոլոր ուժերը նպաստում են, որպեսզի բալիկը լինի ու բալիկը գա։ Ընդհանրապես հոգին որ գալիս է, ինքը նախորոք է գալիս։ Ինքը նախորոք գալիս է, մամայի գլխի էս ետևում մնում է եւ հետո նոր անցնում է երեխայի մարմնի մեջ։ Ինչ լավ բան ասեցիր, որքանով ես դու պատրաստ աշխարհին։ Այո։ Եվ աշխարհն էլ քեզ չէ, աշխարհը ամեն ինչ տվել է։ Ինքը էլ մենք բան չենք ուզում, ինչ որ կա, կա, բայց ինչի այս մարդը ծնվել է, եկել է այս աշխարհ, ամուսնացել է, ուզում է բալիկ ունենա։ Ինչի չի լինում, ինչի չի տալիս իրան։ Ինչ է հասկանում 18, 19, 20, 30 տարեկան մարդը, որ Տոհմական կարա լինի պրոբլեմը նաև, հիմնականում հենց այդտեղից էլ գալիս է, տոհմից է գալիս։ Տոհմից։ Այո, տոհմի էներգիայից։ Կարմայից փաստորեն։ Այո, այո։ Հիմա կարա այնպես լինի, որ օրինակ ասենք ինքը իր անցած կյանքերում, ասենք ապորտներ արել։ Այդտեղից կարա գա, տոհմից օրինակ ասենք կարա գա, ենթադրենք իր տատիկը կամ նախատատիկը իր պապիկին չի սիրել, կան, չէ՞, այդպես տատիկներ ասում են, ինչի ես ամուսնացա քո հետ, ինչի ես երեխա ունեցա, եւ էսի ծրագիր է, որը որ գենետիկորեն, գենի միջոցով կարա անցնի, անցնի հաջորդ սերունդներին։ Ու ասենք ինքը այնտեղ բլոկ ունի, ինքը այնտեղ վախ ունի, ինքը այնտեղ ցավ ունի։ Այդ իրանը չի, իր տատիկինն է։ Բայց ինչ անի։ Աշխատի դրա հետ։ Ինչ, օրինակ ինչ Գնա տատիկին հասնի, այստեղ ուրեմն մասնագետները։ Տատիկը չկա, մահացել է։ Տես, էներգետիկ պլանի վրա ոչինչ չի կորում։ Այսինքն մենք կարող ենք ուղղակի վիզուալիզացիա ունենալ, չէ՞։ Մենք կարող ենք ուղղակի նստել, հիշել այդ ամեն ինչը, որը որ տեղի ունենում ի դեպ յոգայի սեանսների ժամանակ, հիպնոթերապևտը այնտեղ կարա աշխատի, այնտեղ հոգեբանները կարան աշխատեն։ Իսկ հոգեսոմատիկայի հետ մենք աշխատում ենք։ Յոգան էլ է աշխատում, հոգեբաններն էլ են աշխատում։ Եվ մենք գնում ենք, հասնում ենք, գտնում ենք այդ հարցը, նախ մի հատ հասկանում ենք որտեղից է գալիս պրոբլեմը, եթե իմ նշած տեղից է գալիս, մենք Բաց ենք թողնում այդ իրավիճակը, ներում ենք տատիկին, ներում ենք պապիկին, հա, հաշտեցնում ենք այնտեղ իրենց, եւ այստեղ ծրագիրը փոխվում է։ Բայց կարող ինքը չգիտի, որ դա իր տատից է։ Դե հիմնականում չգիտեն, այո։ Հիմնականում չգիտեն, դրա համար էլ լուծումը չեն հասկանում։ Ու ինքը գնում է գուշակի մոտ, գուշակն ասում է՝ պտարը քո վրա, թող դու երա արել։ Դե հիմնականում գուշակները ինչ են ասում։ Էդ են, չէ՞ ասում։ Այսինքն գուշակը գիտի իր հաճախորդին ինչ ասի։ Բայց գուշակ ինքը խնդրով է։ Ես չեմ հանդիպել մի գուշակ, որ հրաշալի դրական առողջ ընտանիք ունենա, ինքն էլ առողջ լինի, ամբողջ օրը ժպտա։ Հիմնականում բոլորը խնդիր ունեն։ Հիմնականում տեսեք, իրանք դե տեսեք, այդ մարդիկ խոցելի մարդիկ են։ Եվ իրենք փնտրում են, որ ինչ որ մեկին գտնեն, այդ ինչ որ մեկը իրանց ասում, «Ա, քեզ թուղթ ու գիր են արել»։ Հասկանում եք, այսինքն այդ պատասխանատվությունից նաև փախչելը։ Չէ, եթե դու խորանաս, դու կհասկանաս, որ հնարավոր է թուղթ ու գիրը մենք ամբողջությամբ չենք բանանում, հա, արժե զրկում կամ ասում, որ դա գոյություն չունի։ Չէ, գոյություն ունի։ Բայց ես քեզ ասեմ, 70-80%-ը այդպես բան չկա։ Օքեյ, հələ նույնիսկ ես քեզ ասեմ, մարդը ինքը իրան կարա թուղթ ու գիր անի, ինքնաներշնչանքով։ Իսկ ինքնաներշնչանք անի, որ օրինակ ասենք ինձ թուղթ ու գիր են արել, ու մտնի այդ վիբրացիայի մեջ, այդ գիտակցության մեջ, ու ինքնաբերաբար իր գործերը վատանան։ Բայց գուշակը հենց այդ մարդուն նկարագրում է, կարա մինչև անգամ անուն ասի, տառ ասի, այս մարդն էլ հավատում, ասում, տես ինչքան ճիշտ ասեց։ Բա գուշակը պիտի ճիշտ ասի, որ դու հավատաս։ Գուշակները պրոֆեսիոնալ հոգեբաններ են, պրոֆեսիոնալ։ Նրանք կարան ազգային անվտանգությունում աշխատեն շատ լավ, շատ լավ կարող են աշխատել, հա։ Ուրեմն կարող է ինչ-որ բաներ տեսնեն էլ, Լուսիա ջան։ Հիմա ինչքանով ճիշտ, ինչքանով սխալ։ Հիմա մենք նստած ենք, կարաս նայես ինձ ու լիքը բան տեսնես։ Ես էլ քեզ։ Օրինակ, երբ որ մենք ծանոթացել ենք, շփվել ենք, երբ որ դու ինձ ասացիր բարի բան, հա, այս մեր հաղորդումը սկսելուց առաջ, տեսնում ես, չէ՞ դա։ Դե դա տեսնում եմ։ Երևում է։ Դե այդ իմ բարության հետ կապված կարաս վերցնես, մի բան էլ ավելացնես, ասես Սուվար, գիտես։ Դրա համար եմ հրավիրել։ Այսինքն մարդու դեմքից, մարդու հայացքից, Սուվար, եթե դու չար մարդ լինեիր, ես քեզ հարցեր չէի տա։ Ինձ պետք չի թեորիա իմացող մարդ։ Այնքան հոգեբաններ կան հրաշալի թեորիա գիտեն, գերազանց, կարմիր դիպլոմով ավարտած, բայց որ ես իրանց լսում եմ, իրանք ինձ չեն լրացնում։ Ես երբեք ասեցի սկզբից, որ իմ տեսակետով չեմ նայում, ես քեզ նայում եմ բոլորի աչքերով, բոլորին եմ այտենց ես նայում։ Տեսնեմ, եթե այս մարդը այս մարդու հետ խոսի, գնա շփվի, դա իրան ինչ կտա։ Ես հիմա էլ քեզ ուզում եմ հարց տամ, եղել է որևիցե, ասենք, մի կին, որ երեխա չունի ու դու իրան օգնել ես, որ ինքը հղիացել է։ Շատերը։ Շատ, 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 մենք ունենք այտենց շատ դեպքեր, Լուսիա ջան, եւ միայն այս խնդիրները չէ։ Շատ, շատ պրոբլեմներ կան։ Տեսնում ես, որ բարի մարդն է դա անում, բայց ոչ թուղթ ու գիրն է անում, քո խոսքն է անում, քո թթվածինն է անում, քո կապն է վերևի հետ անում։ Այո, այո։ Իսկ որ ասենք երեխա չեն ունենում, ասեցի սկզբից, որ կանացիների գինեկոլոգիայի խնդիրներ են ունենում, այդ էլ Իմ գիտես ինչ։ կինը հղիների յոգայի անին մեջ, հղիների յոգայի բան, մասնագետն է մեր։ Աշխատում է հղիների հետ եւ նաեւ ծննդաբերությունից հետո հետ ծննդաբերական յոգա գոյություն ունի, որ էլի իրենց նախապատրաստում են շնչառությունը, մնացած Տարիքը կապ պրոցեսները, ունի՞։ ամեն ինչը։ Տարիքը, ասենք մինչև, ես տեսել եմ եւ ասել եմ, մինչև 42 տարեկան կարաս երեխա ունենաս։ Կան մարդիկ, որ ասում կարող ես, ասում եմ, քո Տես, վրա ժամկետ եմ դրանք, դրել, դրանք ունեցի։ միջին թվեր են իրականում։ Դրանք միջին թվեր են։ Հա, բայց կարող է։ Կարող է։ Կարող է։ Նայած, այդ ոչ Տես, օրգանիզմը պետք է առողջ լինի։ Հա։ Եթե դու առողջ ես, 80 տարեկանում էլ կարող է։ Հա։ Հա, բայց Բայց ի դեպ այդպես մի հատ դեպք էր, չէ՞ եղել։ 70 թե 80 տարեկանում ինչ որ մեկը երեխա էր ունեցել։ Եթե կինը իր ամուսնուն խանդում է, հիսերիկ, հիսերը, ահավոր բան է խանդը, ոչ մի կին դա չի կարողանում տանի, որտեղ կարող է ինքը օրերով սոված մնա, այդքան ստրես չտանի, ինչքան ամուսնու դավաճանությունը։ Անմիջապ ու չի մոռանում երբեք, երբեք։ Անմիջապես այդ ստրեսը խփում է իր գինեկոլոգիային։ Այո, այո, այո։ Ու մեծամասնությամբ ես իմ այցելուներին ասում եմ, գնա մամայիդ հարցրու, տատիդ հարցրու, հարևանին հարցրու, ով ունի արգանդի հեռացում, իր ամուսինն իրան դավաճանել է։ Ու արի տես, որ այդպես է։ Շատ դեպքեր կհամընկնեն, այո։ Շատ-շատ դեպքեր կհամընկնեն։ Հնարավոր որ որոշակի բացառիկ այլ ուրիշ բաներ լինեն, հա, պատճառներ լինեն։ Բայց ինչի է դավաճանում։ Չի սիրում իր կնոջը։ Չէ, Թող բաժանվի, բայց չի գտնում չխաբի։ այն ամբողջ բանը, ինչը որ իրեն պետք է այնտեղ։ Դու ո՞նց ես գտնում տղամարդու դավաճանությունը։ Ինքը իր կնոջը չի դավաճանում, ընտանիքին է դավաճանում։ Դե ինքը նախ ինքը իրեն է դավաճանում։ Սկսենք այդտեղից։ Գնում է ինքնահաստատման։ Ստեղ երկկողմանի է ամեն ինչ, գիտես, ոչ մի կողմին պետք չի բան անել, այո, արդարացնել կամ մեղադրել, բայց նու պետքա հասկանան այս մարդիկ, պետքա նստեն, հասկանան, նախ ամենաառաջինը խոսքով, որովհետև գիտես, մի կողմին լսելով պետքա երբեք բան չանես, եզրակացություն չկազմես։ Ես ոչ կարդարացնեմ տղամարդկանց, ոչ էլ բան կանեմ, կփնովեմ, հա։ Ուղղակի կասեմ, որ դա լավ բան չի, իհարկե։ Կինը առիթ է տալիս։ Ու որ դավաճանում է, ինչքան այդ տղամարդը շատ է կանայք փոխում, խնդիրը տղամարդու մեջ է, ոչ թե կանանց մեջ է։ Հենց դա է գնում ինքնահաստատվում ու նման մարդիկ, այդ գարոսկոպի նշանով էլ գիտեմ հիմնական ովքեր են, բայց դա չեմ ուզում ասեմ, շատ շուտ իմպոտենտ են լինում։ Եվ այդ հիվանդությունը տղամարդու որ կա, այդ են ունենում։ Գիտեք ինչն է, որը հետո քաղցկեղ է տալիս։ Իրականում այո, իրականում էդ էլ է երկրորդ չակրա էլի պրոբլեմա։ Էդ էլ իմ ասած Դե այսքան իմ աշխատանքը, այդքան տարիների փորձը արդեն բավականին ինձ բան է ասում, դրա համար էլ վստահ եմ խոսում, ինչ որ խոսում եմ, սա մեկ-երկուսով օրինակներ չեմ բերում։ Այստեղ պետք է ուղղակի իրանք աշխատեն իրենց վրա։ Պետք է աշխատեն, կինը պետք է փորձի, բերի, հասկանա ինչն է պրոբլեմը, որովհետև սա տրավմաների մասին է նաև Լուսե ջան։ Հա։ Մանկական տրավմաների, այստեղ միանշանակ տրավմաներ կան։ Եվ այլ ուրիշ հարցեր կան, հա, Երեխաների վրա ազդում է, հետո իրանք էլ են այտենց լինում։ Այդ մենք այտենց մի հատ ասացվածք ունենք հայկական, մենակ շփոթում է մամայի բախտ, աղջկա բախտ, թախտ, ինչ որ սենց բան կա, թե մամայի թախտ, աղջկա բախտ։ Այդ մաման, եթե ամուսին չունի, բաժանված է, իր աղջիկն էլ է այտենց լինում։ Անմարդ է մեծանում։ Դե, գիտես, ընտանեկան ինստիտուտը ամենակարևոր ինստիտուտներից մեկն է մեր կյանքում, մանավանդ երեխաների առողջ, անվտանգ ձևավորման համար։ Հիմա, գիտես ոնց, իրավիճակներ կան, որտեղ, չգիտեմ, մարդիկ իրար չեն հասկացել։ Իհարկե, յոգան ինքը չի խրախուսում բաժանությունները ոչ մի կերպ, ինքը միշտ խրախուսում է, որ դու պահես քո ընտանիքը։ Հա։ Դժվարություններ կան, չէ, փուլեր կան, պրոցեսներ կան, որ յուրաքանչյուր ընտանիք ընկնում է դրա մեջ։ Հնարավոր է ինչ-որ մեկին կողքից են դրդում, հնարավոր է տարբեր իրավիճակներ է ստեղծում, բայց եթե ստացվել է դա, Լուսիա ջան, ուրեմն այստեղ էլ պետք է կարողանան չարյաց փոքրագույնը, ուրեմն գնան այդ ուղղությամբ, հա, ու փորձեն այնպես կազմակերպեն իրանց միջավայրը, որ երեխաների համար մինիմում վնաս լինի, որովհետև իրականում այդ երեխային համ մամա է պետք, համ պապա։ Եթե չի ստացվել ձեզ մոտ, օքեյ։ Կարող հա, որովհետև երբեմն նույնիսկ այդ տարբերակն է ավելի կառուցողական։ Ես էլ եմ ասում, դա չի խրախուսվում, բայց երբեմն, այո, ամեն մեկը թող իր կյանքով ապրի։ Բայց տղաները մեղք են։ Այն էլ այս 20 թվականից էս կողմ կորոնան որ եղավ, շատ աշխարհում իմիջիայլոց, բայց ես Հայաստանի մասշտաբով ասեմ, տղամարդիկ շուտ են գնում այս աշխարհից։ Հարվածներն իրանց շատ խփեց։ Տեսեք Ուկրաինա, այդ երկրները, որ պատերազմներ կա, տղամարդիկ են մահանում։ Տղամարդիկ են մահանում։ Մեզ մոտ էլ պատերազմը տղամարդ, կորոնան մեծ, եթե տոկոսային այս տղամարդ, վթար տղամարդ, կռիվ տղամարդ, իրանց մատը փուշ է մտնում, իրանք դեղ են խմում, որտեվ իրանք կիսամարդ են։ Իսկ իրանց ապորա ոնց են ասում, հիմքը կինն է, սկիզբը մայրն է, հետո կինը։ Տղամարդիկ թույլ են, այո։ Ինչքան էլ այդ ֆիզիկապես տղամարդը ուժեղ է, բայց հոգևոր տեսանկյունից և հոգեբանական տեսանկյունից տղամարդը ավելի գոտկատեղից կինը դուրս է գալի, ինքը ընկնում է։ Դե դրա համար ցանկացած հաջողակ տղամարդու ետևում կա մի հատ ուժեղ կին։ Եմ ասում, այս վերջերը շատ եմ ասել, սիրեք ձեր տղամարդկանց, հարգեք, մարդատեղ դրեք, հարգեք, հարգեք։ Պետք է հոգ տանեն տղամարդուն։ Տղամարդը ինչ է ուզում, շատ քիչ բան է ուզում իրականում տղամարդը։ Եվ տղամարդուն շատ քիչ բան է պետք։ Ասենք կնոջը այնտեղ, չգիտեմ, տարբեր բաներ է պետք, չէ՞։ Էս եմ ուզում, էն եմ ուզում։ Իրանք լավ համով բաներ են սիրում։ Հոգատարություն։ Հենց այդ է հոգատարությունն է։ Հոգատարություն։ Ու հարգանքը իրոք շատ կարևոր է։ Ամուսինը մահանում է, կինը տարիներով կարա մենակ լավ էլ ապրի։ Բայց որ կինն է մահանում, ամուսինը չի կարող, կամ մեկ ուրիշին անմիջապես գտնում է, կամ հետևից է գնում։ Այսենց է տղամարդը, հիմա էլ կանանց դարաշրջանում ենք։ Այդ լավ է։ Հա, դրոշը մեր ձեռքն է, բայց այդքան ճիշտ չի, ճիշտ չի, որ երեխա են ունենում, ասում են, դու պատրաստ ես երեխա ունենալու, դու պատրաստ ես, մամաները, վայ, տղաս չամուսնացավ, վայ, 23 տարեկան երեխուն մաման խառնվում է, վայ, չամուսնացավ, 23 տարեկան, ինչ։ Դե պետք է կայանա այդ տղամարդը նախ մի հատ որպես տղամարդ։ Այն ժամանակները Մոլոդայա գվարդիան վերջացել է 15 տարեկանից հերոսներ են։ Հիմա անցել է, հիմա արագ մտածելակերպն է գնում, ժամանակաշրջանը փոխվել է, կոմպյուտերային դարաշրջանն է, որ ռոբոտային ավելի շուտ, որ մարդը էլ չի մտածում, էդ է մտածում, որը որ ճիշտ չի, մարդկային շփումն է դադարել։ Ես հենց շատ դեպքերում, Լուսե ջան, հենց այդ շտապողականությունն է բերում այդ խնդիրներին։ Հա, հա։ Այսինքն այդ մարդը դեռ պատրաստ չի, այդ մարդը դեռ կայացած չի, այդ մարդը դեռ ինքնուրույն չի։ Եվ միանգամից մտցնում են ընտանեկան ինստիտուտ։ Ինչ որ ձևով պետք է պատրաստել։ Գիտելիք է պետք է այստեղ։ Ո՞վ է պատրաստում։ Ծնողը։ Առաջինը ծնողը։ Եվ ամենաառաջինը իր օրինակով։ Հետո ԶԱԳՍ-երը։ Որ գնում են ԶԱԳՍ, այնտեղ պետք է լուրջ ԶԱԳՍ-ի վարիչը նստի կամ կողքը լուրջ ընտանիք տեսած, ոչ թե 24-25 տարեկան հոգեբան լինի, որ հասկանա ընտանիքն ինչ բան է, կեսուր կեսրոջն ինչ բան է, ու եւ սեքսապատոլոգ լինի, որ կարողանա դրանց սովորացնի։ Սեքսն ինչ բան է, առաջի գիշերը կինը իրեն ոնց պիտի պահի, տղամարդը ինքն էլ չգիտի։ Ինքն էլ չգիտի, ցավեր ա տալի կնոջը, իսկ կինը առաջի գիշերը եթե ցավ տեսավ, հաջորդ անգամ չի ուզում։ Իրա մեջ նստած է այդ ցավը։ Այնքան նուրբ է մարդը, այնքան բան կա։ Շատ, շատ խորը բաներ կան, այո։ Նու այդ ամենը գիտես, պետքա կրթել ուղղակի։ Այդ պետքա կրթություն ա պետք ու լուրջ կրթություն ա պետք Պետք է Հայաստանում մարդի ինստիտուտ բացվի, որը որ չկա։ Լավ, Հիմա մի շատ կարևոր, ինձ համար շատ կարևոր է դա, որտեղ դրա պատասխանը չգիտեմ։ Այնքան գրքեր եմ քչել, որը չեմ կարող գտնեմ։ Մինչև անգամ բանականությանն եմ հարցրել։ Արհեստական ընկերս է։ Ինչ լինում է, իրան հարցնում եմ։ Չգիտեմ ոնց կնայես դրան իմ ասածին։ Ինչի համար են աղջիկ տղա գնում սեռափոխվում։ Լուրջ հարց է, չէ՞։ Կա պատասխան իրականում։ Չգիտեմ ինչ ասել քեզ արհեստական բանականությունը։ Ինչի է տղան ուզում գնա սեռափոխվի դառնի աղջիկ, կամ աղջիկը գնա դառնա տղա։ Բայց ավելի շատ Տրավմա է դա, տղան է ուզում դառնա աղջիկ։ Տրավմա է դա, Լուսե ջան։ Ինչի բայց։ Տրավմա է, հոգեբանական տրավմա է։ Փոքրուց։ Այո։ Մամա պապայից էլի։ Հիմնականում հա։ Կամ իրանց անցած կյանքերից, կամ այս կյանքից իրանց մամաց Հոմոսեքսուալիստն էլ է ծնողից գալի, որ հետո ասում է պապերը տենց են եղել, պարտադիր չէ։ Չէ, այդ պապերը այդ կապ, այդ առումով չէ։ Այդ առումով։ Բայց որ ծնողը հետ խոսում ես, ասում ես սիրել եմ, տվել եմ, արել եմ, ես եմ արել, այդ Չէ, ինչ որ բռնությանը հաստատ ինքը ենթարկվել հիմնականում։ Այդ պաչիկը սեր չի։ 80-90%-ը ուրեմն բռնության ենթարկված մարդիկ են։ Բռնության ինչ եղավ։ Բռնության են ենթարկվել։ Բռնության։ Այո։ Հա։ Եւ այստեղ լուրջ, այո, ինքը շատ ծանր բան է։ Իրանք այնքան տխուր են։ Շատ ծանր բան է։ Ու լավն են։ Պրոպագանդա չի գնում, ուղղակի պետքա, նու, հասկանալ ամեն երևույթի արմատը։ Բայց կարելի է որպեսզի կարողանալ աշխատել դրա հետ, այո։ Հետ կանգնեցնել։ Այո, եթե նրանք ուզենան։ Եթե մարդը Լուսիա ջան ուզում է բուժվի, չի ուզում։ Եթե չի ուզում բուժվի, ոչինչ չես կարող անել։ Չէ, չես կարող անել։ Մինչև անգամ գիտեմ մարդիկ ասում են, եթե չարից, այնքան հանդիպել եմ այտենց ու խոսել եմ շատ-շատ տարիներ առաջ, ասում են ինքնասպան կլինեմ։ Ես ասել եմ, ես էլ չեմ խառնվել։ Դե դա ամենալուրջ մեղքն է։ Հա։ Այդ մարդը պետք է իմանա, որ ինքը շատ լուրջ մեղք է գործում։ Ինչից դուրս եկավ դա տենց բան։ Այդ աշխարհում կա է։ Այդ միշտ է եղել։ Աշխարհում կա, որ նայում ես Աստվածաշունչի հին կտակարանում էլ։ Կա դա։ Հնդիկների մոտ էլ կա, չէ։ Բուդդիզմը Գանեշան է, չէ, որ համ կին է, գլուխը փիղ է, հետո կիսա մարդ, կիսա փիղ։ Այն որ մի հատ էլ կա։ Գանեշան է, որը որ հաջողության, առատության խորհրդանիշն է։ Գիտելիքի։ Գիտելիքը, հաջողությունը, առատությունը եւ համարվում է, եթե դու ինչ-որ մի գործ ես նախաձեռնում, եթե Գանեշան է այնտեղ, կամ այդ էներգիան, այդ վիբրացիան, հա, Գանեշայի, համարվում է, որ անհնարինը դառնալու է հնարավոր։ Ես ինչ հարցերով, ինչ հարցեր քեզ դիմեցի, ես պատասխանը ստացա։ Որտեւ մինչեւ քեզ հրավիրելը ես արդեն մտածել եմ ինչ ասեմ, որը որ շատերին է դա հուզում։ Առաջինը այդ երեխա ունենալու հարցն է, որքանով կարող ես, ու դու ասեցիր, այո, կարող եմ, դրա համար շատ շնորհակալ եմ։ Հնարավոր, այո, Լուսե ջան։ Թող փորձեն, էս մեկ։ Ոնց անի, որ չարությունը մեջից դուրս գա մարդկանց, որտեւ այդ միայն Հայաստանում չի, թող Սրտի չակրայի հետ պետք է աշխատել։ Ուղղակի աշխատել սրտի չակրայի։ Այդ մանտրաները շատ անեն, որտեւ իրոք դա օգնում է, օգնում է մանտրաները։ Ու սարեր ձորեր գնան աղոթք անեն, այն էխոն, հայերեն ինչ են ասում, արձագանքը, այդ որ գոռում ես, ինչ որ մի բան, ինչ որ մի բան, այդ հետ է գալի քեզ, դմ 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 դմ, դու մաքրվում ես։ Առաջ ես շատ է, որ ամուսնուս հետ դուրս ենք ասում, կանգնի մի հատ ստե կանգնեմ գոռամ, որ սարեր են գնում Քյավառ մավառ, այդտեղ սարերը բարձրալավ։ Ու զգում է ինչքան Դուք քյավառցի ես, Լուսե ջան։ Չէ, ամուսինս է, ես բնիկ երևանցի եմ։ Հասկացա։ Հա, որովհետև ես էլ դե այն կողմերից եմ էլ, այդ Մարտունի բան։ Հա, չէ, Մարտունին ուրիշ է, Քյավառը ուրիշ է։ Դե կպած է էլի, հարևաններ ենք։ Է, ոնց որ հա բոլորս էլ հայ ենք, ոնց որ Քյավառցի շատ լավ հարս է, չէ, պահում։ Հա, Լավ պահել են քեզ։ Հա, մաքրացել են, լավ ճաշեփող են, ամուսին պահող Հենց հետաքրքիր է, որ գնում ես Քյավառ, մի քանի անգամ եղել է, որ այդպես այցելել է։ Ուրեմն բոլոր աղջիկները, բանը, էսես թափով, սիրուն, բան, լավ իրոքից պահած են։ Մի քիչ լեզուն է կոպիտ, ոչինչ, այդ էլ թող իրանց այբը լինի։ Դե հիմա չի կարա ամեն ինչ իդեալական լինի։ Քյավառցի հացը ուտվում է։ Հա։ Շատ շատ։ Որովհետև հյուրասեր են, բաց են։ Ձեռաբաց են։ Այդ սուտը որ ասում են սա խմող են, տենց չի։ Մեր երևանցիք չեն խմում։ Ոնց աները դուրս է եկել էլի խեղճերի։ Եկեք ասենք, որ Հայաստանում վիճակը լավ է լինելու, չէ՞։ Միանշանակ ես տեսնում եմ ապագա այստեղ ու ես մնացել եմ այստեղ ու դեռ շարունակելու եմ մնամ։ Հա։ Ու հուսով եմ մինչև վերջը Թե չէ ուր էիր գնալու, Հնդկաստան։ Չէ, չէ։ Ուր էիր գնալու։ Ես իմ այլ մոլորակ։ Չէ, նստի տեղդ։ Չէ, այստեղ եմ, ուր գնամ, Լուսիա ջան, որտեղ էլ որ գնում եմ։ Այս քո հողն է։ 7 օր հետո, ուրեմն 7 օր է տևում, գիտես, շատ հետաքրքիր է։ Ոտքը տամուր։ Ուրեմն 7-րդ օրը սկսում եմ Հայաստանը կարոտել։ Ես ուզում եմ հարցնեմ, դու որ կենդանակերպ ես ծնվել։ Ցուլ եմ ես, արևայինով, լուսնայինով խոյ եմ։ Կա, հա։ Տեսնում ես։ Դրա համար մենք դե ես էլ խոյ եմ։ Դրա համար մենք իրար գտանք։ Ես վաղուց Սուվարին գիտեի, այն իմ փիս, դուք բոլորդ գիտեք, այս ստրեսային վիճակում ինձ ասում է, ինչ է հետդ կատարվում, մի հատ թափ տուր քեզ, քեզ լավ նայ, քեզ լավ նայ, ասում է հա, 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 բայց գնում են կողմը լաց է լինում, ցավը գիտես խորն է շատ, չեմ ուզում հետ գնամ, ճիշտ չի դա, որտեւ ես էլ տղա ունեմ ու թոռներ ունեմ, իրանք շատ վատ են լինում, որ ես հանկարծ սև հագնեմ ու լաց լինեմ, որտեւ իմ տղան հրար իմ կողքն է միշտ։ Եվ միշտ էլ ինքը քո կողքն է։ Ու ես կգնամ իմ տուն, ամբողջ ինքն դեղ է, ու չի թողնի ոչ ոք իմ տուն մտնի, ոչ մի սրիկա։ Դու գիտես մեր տան պատմությունը, բոլորը գիտեն, ամբողջ աշխարհը գիտի, որովհետև ես համատարած ասում եմ։ Մի խոսքով, բարի ապրեք, սիրով ապրեք, ինչ հարցեր որ ունեք, լուրջ բաներ, սուտի փուտի, թուղթուկեր, մուղթուկերը, տենց բաներով Սուվարին չդիմեք, ինձ էլ մի դիմեք, որովհետև ես ոչ մոգ եմ, ոչ էլ մարգարե, ոչ էլ պայծառատես։ Իմ աշխատանքը զրույց է, որպեսզի ընտանիքները ամուլ լինեն ու տեղ առողջ երեխաներ ունենան, ու նույն բանն էլ Սուվարն է, որտեվ իր ընտանիքը այդպեսին է։ Հրաշալի բարի կին ունի, եթե կինը ճիշտ չլիներ, դու լուսավոր երեխեք չէիր ունենա։ Ու քո երեխեքը լուսավոր են։ Արտադրությունը դու ես, հումքը, արտադրությունը կինը տա։ Դրա համար ծնվել են լուսավոր երեխեք։ Ու թող բոլոր ընտանիքները, բոլոր մեր հայ ազգի բալիկները առողջ լինեն, այո, երջանիկ լինեն, հաջողակ լինեն, այո։ Հաջողությունը կարևոր բան է, շատ հաջողակ Եվ այդպես էլ լինելու է, Լուսիա ջան։ Թող այս նյութը լսող մարդկանց իսկապես օրհնություն լինի եւ կա ու կլինի։ Այո։ Ես ուրախ եմ ու շնորհակալ քեզանից, Սուվար ջան։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Շատ իրականում կարոտած, այտենց շատ հաճելի, շատ անմիջական, այտենց հոյակապ զրույց էր։ Անմիջական եմ ես, ես չեմ կարա, եթե մեկը շատ գրագետ բառեր է խոսում, իմ շունչը կտրվում է։ Չեմ կարող, որտեվ ես մանկավարժ չեմ։ Ես ուզում եմ Պետք է հասարակ լինես։ Ըմբռնելի լինի բոլորի համար։ Այնպես որ օրհնություն թող իջնի ձեր բոլոր մեր հայ ժողովրդի ընտանիքներին, այդ ձեր չարությունը ձեր միջից հանեք շնչառական վարժություններով։ Լոտոսի նման նստեք ուղիղ ու անդադ այդ, որ ես առողջ եմ, ես լավ եմ, ինչքան վատ մտքեր կա, արևը վերևից քաշեք ձեր վրա, տեսեք ինչքան դուք լավ կզգաք։ Եթե կնեղվեք, դիմեք Սուվարին։ Համարն էլ կգրենք երևի։ Դեռ չենք գրի, բայց կգրենք։ Ստուդիան ունի համար, հա, այդ համարը եթե ցանկանաք, գրում են, հարց եմ տալի ինչի համար է զանգել նոր։ Այնպես որ սա մեր աշխատակցին կխնդրենք Սուվարի համարը, եթե ձեզ հետաքրքրեց ու կզգաք, որ օգնության կարիք ունեք, կարող եք դիմել, զանգահարել, այսքանը։ Հաջողություն բոլորիս։ Ցտեսություն, հաջողություն։